Նոյեմբերի 21-ից 28-ը Երևանի բարեկները մայրաքաղաքում իրականացրած ծառայության արդյունքում հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 1099 խախտում պահպանվող հատուկ տարածք տեղափոխելով 185 մեքենա։ Մասնավորապես հայտնաբերվել է ոչ թափ վիճակում մեքենավարող 115 առանց վարորդական վկայականի 190 անձ։ 39 տրանսպորտային միջոց շահագործվել է, հաշվառման համարանիշերը սահմանված տեղում չփակցված, 13-ը ժամկետանց ժամանակավոր համարանիշերով, 4-ը ստանդարտին չհամապատասխան, 4-ը փակված, 1-ը անընթերնելի համարանիշերով։ 199 մեքենա շահագործվել է առանց ԱՊԱ պայմանագրի, 336-ը տեխնիկական զննություն չանցած։ Բացի այդ, Երևանի պարեկները տարբեր կասկածանքով ձերբակալելու բաժիններ են տարել 48 անձի։ Նույն ժամանակահատվածում Շիրակի և Լոռու մարզերի պարեկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 883 խախտում պահպանվող հատուկ տարածքներ տեղափոխելով 113 տրանսպորտային միջոց։ Հայտնաբերվել է ոչ թափ վիճակում մեքենավարող 32 առանց վարորդական վկայական 94 անձ, 9 մեքենա շահագործվել է, հաշվառման համարանիշերը սահմանված տեղում չփակցված, 1-ը անընթերնելի համարանիշերով, 105-ը առանց ԱՊԱ պայմանագրի, 486-ը տեխնիկական զննություն չանցած։ Բացի այդ, Շիրակի և Լոռու պարեկները տարբեր կասկածանքով ձերբակալելու բաժիններ են տարել 15 անձի։